տիրապետել մարտավարական յուրաքանչյուր հնարքի գործել վարպետորեն ու առանց սխալվելու իրավունքի։ Սրանք հետախույզների բարձրարայության կարևոր նախապայմաններն են ու հաջողության գրավականը՝ ուղի համեմատական հատուկ նշանակության զորքերի ամենօրյա վարժանքների արդյունքներին։ Անտեսանելի ճակատի փորձառու մարտիկները նաև փաստում են, հետախուզությունն ընդամենը մասնագիտություն չէ, այն հատուկ առաքելություն է, փառքի չձգտելու կարողություն ու անբացատրելի զգացողություն, որը յուրաքանչյուր հետախույզ զգում է յուրովի, մարտական խնդիր կատարելիս։ Շարահրապարակում ժամկետային հետախույզներն են, ձեռնամարտի իրենց հմտություններն են կատարելագործում, կատարում հրահանգ չի առաջադրած խնդիրները, ջանք ու եռան չխնայելով գերազանց արդյունքի հասնելու համար։ Իրենց փորձն ու խորհուրդները հրահանգի ձինծառայողները ժամկետայիններին են փոխանցում, ուսուցանում ու պարբերաբար հիշեցնում ամենակարևորի մասին։ Հետախույզի փոքրիկ վրիպումն անգամ կարող է մարդկային կյանք արժանալ և կտրուկ ազդել մարտական խնդրի կատարման հաջող ելքի վրա։ Հենց այս հատկանիշներն են առաջին հերթին ձեռք բերում ժամկետայինները հետախույզի մասնագիտությունն ընտրելիս, հերթական վարժանքն էլ մասնագիտական փորձառության կատարելագործման առումով բացառություն չէ։ Հետախուզական խումբը ուղղաթիռով դեսանտավորվում է պայմանական հակառակորդի թիկունքում։ Առաջադրված խնդիրն է կազմակերպել հակառակորդի տեխնիկայի դարանակալում և կենթանի ուժի ոչնչացում։ Կրակով ապահովող ենթախումբը դիրքավորվում է իր տեղերում խնդիր ունենալով կրակով ապահովել գրոհող խմբին։ Գրոհող խումբը ականապատելով հակառակորդի շարժման ուղղությունը շարժվում է իր հիմնական դիրքերը։